քվեարկության է դրվում ազգային ժողովի պատգամավորներ Արտակ Մանուկյանի եւ Վարազդատ Կարապետյանի կողմից ներկայացված Սպառողական կրեդիտավորման մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 112 դեմ 0 ձեռնպահ 0 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում ազգային ժողովի պատգամավորներ Արտակ Մանուկյանի, Վարազդատ Կարապետյանի եւ Բաբկեն Թունյանի կողմից ներկայացված բանկային ավանդների ներգրավման մասին օրենքում փոփոխություններ եւ լրացում կատարելու մասին եւ կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 113 դեմ 0 ձեռնպահ 0 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում ազգային ժողովի պատգամավորներ Արտակ Մանուկյանի եւ Վարազդատ Կարապետյանի կողմից ներկայացված արժութային կարգավորման եւ արժութային վերահսկողության մասին օրենքում փոփոխություն եւ լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 113 դեմ 0 ձեռնպահ 0 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում ազգային ժողովի պատգամավոր Միքայել Մելքումյանի կողմից ներկայացված ֆիզիկական անձանց բանկային ավանդների հատուցումը երաշխավորելու մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 111 դեմ 0 ձեռնպահ 2 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված ոստիկանության մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ ոստիկանությունում ծառայության մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 112 դեմ 0 ձեռնպահ 0 որոշումն ընդունվել է։ Արգելի պատգամավորներ քվեարկության դրվող նախագծերի հաջորդ փաթեթում առկա են սահմանադրական օրենքներ, ուստի նախագծերի փաթեթը պետք է ընդունենք պատգամավորների ընդհանուր թվի ձայների առնվազն 3/5-ով։ Քվեարկության է դրվում ազգային ժողովի պատգամավոր Վահագն Հովակիմյանի կողմից ներկայացված հանրաքվեի մասին սահմանադրական օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին և կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 82 դեմ 17 ձեռնպահ 0 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում ազգային ժողովի պատգամավորներ Նիկոլայ Բաղդասյանի եւ Սոնա Ղազարյանի կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքում լրացումներ եւ փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 113 դեմ 0 ձեռնպահ 0 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում ազգային ժողովի պատգամավորներ Նիկոլայ Բաղդասյանի եւ Արուսյակ Ջուլհակյանի կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը քվեարկություն։
կողմ 113 դեմ 0 ձեռնպա 0 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում ազգային ժողովի պատգամավորներ Սոնա Ղազարյանի և Սերգեյ Ատոմյանի կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն, վարման կարգի վերաբերյալ Տարոն Սիմոնյան։ Արգելի գործընկերներ, մենք մեր վտավախությունը այս օրենսդրական նախաձեռնության հետ կապված ասել ենք, մենք կողմ ենք քվեարկում պայմանով, որ նախաքննության գաղտնիք պարունակող տեղեկատվությունը բաց կապուղիներով փոխանցելու կարգավորումը փոփոխության կենթարկվի մինչև երկրորդ ընթերցում և նման հնարավորությունը կբացառվի։ Շնորհակալ եմ։ Քվեարկություն։ Կողմ 112 դեմ 0 ձեռնպա 0 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 110 դեմ 0 ձեռնպա 0 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում Լուսավոր Հայաստան խմբակցության կողմից ներկայացված ֆինանսական համակարգի հաշտարարի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին և կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Վարման կարգի վերաբերյալ Լիլիթ Մակունց։ Շնորհակալություն։ Քննարկումների արդյունքում Միքայելը խմբակցությունը որոշում կայացրեց, որ իր վերջնական դիրքորոշումը կհայտնի առաջին երկրորդ ընթերցման ընթացքում փոփոխությունների արդյունքում։ Այս ընթացքում մենք կողմ ենք քվեարկելու։ Ես շփոթեցի ներողություն։ Ժամանակ ունեք դեռ։ Մյուս նախագծիներ վերաբերում ասածս ներողություն։ Քվեարկություն։ Կողմ 111 դեմ 0 ձեռնպա 0 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում Լուսավոր Հայաստան խմբակցության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Չհասցրեցի փոխել։ Կողմ 111 դեմ 1 ձեռնպա 0 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված նոտարիատի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացումներ կատարելու մասին և կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 113 դեմ 0 ձեռնպա 0 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում ազգային ժողովի պատգամավոր Միքայել Մելքումյանի կողմից ներկայացված սնանկության օրենքում մասին օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 113 դեմ 0 ձեռնպա 0 որոշումն ընդունվել է։